Քաղաք պայմանագիրը Հայաստանի եւ Արցախի համար խաղաղ դարաշրջան բացելու մանդատ է ստացել քաղաքացիներից, ասում է Նիկոլ Փաշինյանն ու բացատրում, թե դա ինչ է նշանակում։ Այդ մանդատը ենթադրում է մեր երկրի շուրջ բարենպաստ միջավայրի ձևավորում, տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, տարածաշրջանային կայունության ու տևական խաղաղության հաստատում։ Ընտրություններն անցել են, իսկ խաղաղությունը ոչ տարածաշրջան է գալիս, ոչ էլ Հայաստան։ Սահմանային լարվածությունը շարունակվում է, հայկական կողմը զոհեր, վիրավորներ ունի, ադրբեջանական զորքն էլ երկու ամսից ավելի է, ինչ մեր երկրի ինքնիշխան տարածքում է հեռանալու զրո մտադրությամբ։ Ինչպես այն նման իրավիճակում իշխանությունները պատրաստվում խաղաղություն հաստատել պարզ չէ, բանաձևերի մասին խոսակցություն չկար, իսկ այսօր վարչապետի պաշտոնակատարը խոստովանում է, իրենց համար կանխատեսելի էր, որ Ադրբեջանը տարբեր կերպ խոչընդոտելու է այս ցանկությանը։ Ի հեճուկս միջազգային ասպարեզներում արվող խաղաղասիրական հայտարարությունների ամեն ինչ անելու է խաղաղությունը տարածաշրջանում խոչընդոտելու համար, և սա անելու է մի մարտավարությամբ, որը նույնպես կանխատեսելի է, ցույց տալով, թե Հայաստանը կամ Արցախը իբր դեմ են խաղաղությանը։ Հայաստանից խաղաղասիրական կոչեր են հնչում, իսկ Ադրբեջանի ղեկավարն արդեն հայտարարում է, այսպես ասած, ադրբեջանական պատմական հողեր վերադառնալու մասին, և խոսքը ոչ ավել, ոչ պակաս Զանգեզուրի, Սևանի ու Երևանի մասին է։ Ռուսաստանի, Հայաստանի, Ադրբեջանի փոխվարչապետերի մակարդակով գործող աշխատանքային խումբը բավականին կառուցողական և արդյունավետ աշխատանք է իրականացնում տարածաշրջանային կոմունիկացիաների բացման վերաբերյալ, և Ադրբեջանի անհասկանալի հայտարարությունները, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, որևէ կապ չունեն աշխատանքային խմբի կատարած աշխատանքի, և որ առավել կարևոր է, հունվարի 11-ի Մոսկվայի Եռակողմ հայտարարության բովանդակության հետ, որը բացահայտում է, թե ինչ է նշանակում և ինչպես պետք է իրագործվի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ կետը։ Չնայած այս ամենին, ըստ Փաշինյանի, Հայաստանը հաստատակամորեն գնալու է առաջ։ Մենք առանց սեթևեթելու շարունակելու ենք աշխատանքը Եռակողմ աշխատանքային խմբում, Հայաստանի շրջափակումը ճեղքելու ուղղությամբ, և ռուսաստանցի մեր գործընկերների, միջազգային մեր գործընկերների աջակցությամբ հասնելու ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, այսինքն Հայաստանի Հանրապետության ապաշրջափակմանը։ Ի դեպ, նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն համաձայնագրի կետերից գալի մասը մասնավորապես առանց մեկ կրակոցի ակնանքար վաճառն ու քաշաթաղը թշնամուն հանձնելու գործընթացն անշեղորեն է իրականացվել։ Տարածաշրջանի ապաշրջափակման ուղղությամբ էլ աշխատանք է սկսվել, իսկ ահագերիների և պահվող այլ անձանց առանց նախապայմանների վերադարձի մասին դրույթը մնացել է անկատար ու Ադրբեջանի համար դարձել քաղաքական առևտրի խաղաթուղթ։ Փաշինյանն այս իրավիճակին էլ է անդրադառնում։ Ի հեճուկս իր ստանձնած պարտավորությունների Ադրբեջանը մինչև օրս չի վերադարձրել մեր ռազմագերիներին։ Ամեն դեպքում միջազգային մեր գործընկերների հետ համագործակցությամբ մինչև օրս մենք կարողացել ենք վերադարձնել 104 ռազմագերիներին։ Մենք շարունակելու ենք աշխատել մեր բոլոր ռազմագերիների վերադարձի ուղղությամբ Ղարաբաղի հարցի համապարփակ կարգավորման, սահմանների սահմանազատման և սահմանագծման աշխատանքները, տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը եղել են, կան և լինելու են մեր առաջնահերթությունների շարքում։ Վարչապետի պաշտոնակատարն Ադրբեջանի գործողություններն այս անգամ ապակառուցողական որակեց, ասած դրանք մարտահրավեր են միջազգային իրավունքին։ Հայաստանը բոլոր հնարավոր և անհնար միջոցներով պաշտպանելու է իր ինքնաիշխանությունը և տարածքային ամբողջականությունը, ներառյալ հայ-ռուսական միացյալ զորախմբի և հավաքական անվտանգության պայմանագրի մեխանիզմների գործարկմամբ, ինչի շուրջ մենք շարունակում ենք մեր խորհրդակցությունները մեր գործընկերների հետ։ Սա օրակարգից դուրս, իսկ գործադրինիստի օրակարգային հարցերով որոշեցին փոխել տրանսպորտային միջոցի զույգ համարանիշների տրամադրման կարգը դրանց գողության կամ կորստի դեպքում։ Զույգ համարանիշների կորստի դեպքում օգտագործողին իր ցակությամբ պետական տուրքի վճարի դիմաց 12,000 դրամ կհատկացվի նոր համարանիշների կրկնօրինակը, հերթական վերթողարկմանը համապատասխանող արաբական թվանշանով գրառմամբ։ Որոշումն ուժի մեջ կմտնի 3 ամսից։ Որոշման գործողության տարածվելու է 2020 թվականի հունվարի 1-ից ծակած հարաբերությունների վրա։
Այսպիսով փորձում են Հայաստանում սկիզբ առած գողության նոր տեսակը դարձնել անիմաստ։ Սոցիալական ծրագրեր էլ հաստատեցին, արցախցիներին են աջակցելու։ Պատասխանատուներն ասում են, Արցախի բյուջեն 90%-ով կրճատվել է և Հայաստանի սոցիալական ծրագրերի մեծ մասն ուղղված է հենց արցախցիներին։ Պատերազմի հետևանքով տասնյակ հազարավոր մարդիկ կորցրեցին բնակավայր, տուն ու ապրուստ։ Արփինե Թամրազյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։